Այն բանից հետո, երբ Արամեն ներկայացրեց իր նոր եսօդու տեսահոլովակը, որտեղ նկարահանվել էին երկու երեխաները՝ Աննա Մարիան և Մարատը, Աննա Թոմասյանը երբեմն հրապարակում է փոքրիկների մասնակցությամբ լուսանկարներ և տեսանյութեր։ Այս անգամ Աննան բավականին երկար տեսանյութ է հրապարակել Աննա Մարիայի մասնակցությամբ, որ ժամանակ փոքրիկը չնայած կոմպլեքսավորվում է տեսախցիկից, բայց մայրիկին պատմում է իր երազի մասին, ինչպես նաև վերջում փոքրիկ երգ նվիրում նրան։ Իմ հրաշ կախտիկ, դու ինչ ես տեսե գիշերը, հլը պատմի։ Ում ես տեսե գիշերը։ Հա՞։ Ճանջի։ Փոխեցել ես։ Մեծ ճանջի։ Մեծ ճանջի եկել։ Հա։ Ինչ էր անում։ Տնում ու մեռնե մարևիտ իմ հրաշ կախտիկ։ Ես քեզ շատ եմ։ Դու գիտես որ 5 տարի առաջ այսօր մաման ու պապան գնացին եկեղեցի, բուսակադրվեցին, աղոթեցին, Աստծուց խնդրեցին, որ քո նման հրաշք ծնվի։ Ու դու ծնվեցիր, գիտես Աննա Մարիա, իմ անուշ աղջիկ, ես քեզ շատ եմ սիրում, իմ աղջիկ, իմ սիրուն։ Դե լոթային արա պաչիկ, օթային պաչիկ արա բոլորին։ Օխ, մեռնո մարե։ Նորից երկի։ Նորից էլի երկի։ Դե նորից երկի, ո՞նց էիդ երկում, հլը սկզբից երկի։ Ախ լուսի, լուսի, ուզում եմ քեզ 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 լմեն լուսի, ուզում եմ քեզ։ Ավելի վաղ մենք ներկայացրել էինք, թե ինչ խմբակի է հաճախում Աննա Մարիան։ Իմ աղջիկ ուր ա գնում։ Բալետի։ Վայ ուտեմ քեզ։ Հլը ո՞նց ես բալետը պարում, հլը պարի տենա մամա։ Հլը ասա, հլը ցույց տուր տենա ո՞նց ես պարում։ Հլը ցույց տուր։ Եթե պարապել, ուրեմն միայն այսպես։ Այսօր շատ լավ եմ պարապել, այնպես որ դուք էլ պարապեք, միալ արեք։ Մամա, պապա, ես